ուզում եմ ձեր ուշադրությանը ներկայացնել այս գեղեցկուհուն, ավետա ապրանքանիշի թարմացնող մշուշ թոները։ Նա խոսեմ ավետայի մասին, հիմքում ավետն է, լավ լուրը։ Մենք մարդիկս էմոցիոնալ էակներ ենք և ուզում ենք միշտ լավ լուր լսել, ուզում ենք ուրախանալ և ապրել դրական թրթրանքներ։ Ավետան ամեն անգամ կիրառելիս ձեր մաշկն անպայման կզգա այդ դրական թրթրանքը։ Նշեմ նաև, որ ըստ կերտական դիցաբանության, ավետան բնության, մանկածնության և քաղցրահամ աղբյուրների աստվածուհին է։ Այստեղից հետևություն, որ կիրառելով ավետա, ձեր մաշկն իրեն պաշտպանված է զգալու։ Ավետան սկսվում է ավեով, որը լավ լինելու հորդոր է ու նաև ողջույն, այսինքն ձեր առավոտներն ու բարի ողջույնը կարող եք սկսել հենց ավետայով։ Ինչու որոշեցի ստեղծել ավետա։ Պատասխանը մեկն է, որովհետև ավետա չստեղծել պարզապես չէի կարող։ 2006 թվականից աշխատելով առողջապահության բնագավառում և հստակ գիտակցելով, որ առողջությունն ամենակարևորն է, բայց նաև լինելով լրագրող և հաղորդավարուհի, տարիներ շարունակ բառացիորեն, ես կասեի տարացիորեն տանջել եմ մաշկս դեկորատիվ դիմահարդարմամբ, ու դրան զուգահեռ մաշկի հատուկ խնամք չեմ տարել։ Մտածել եմ, որ պարզապես խոնավեցնող քսուկը բավարար է։ Արդյունքում մաշկի չորություն, թեփոտվածություն ու այս ամենը երևի էլի կշարունակվեր, եթե մեզայցի չգար չարաբաստիկ COVID-19-ը։ Մենք փակվեցինք տանը, մենք հորդորեցինք մնալ տանը, ու այդ ժամանակ մենք գտանք մեր իրական արտացոլանքը հայլու մեջ։ Ինձ օրինակ իմ արտացոլանքն ընդհանրապես դուր չեկավ։ Ես վերջապես տեսա ու լսեցի մաշկիս բողոքը։ Մաշկս չոր էր, անառողջ ու անխնամ։ Ժամանակն էր համապատասխան միջոցներ ձեռք առնելու, ու այդ ժամանակ սկիզբ դրվեց ավետայի ստեղծմանը։ Այս 14 ամիսների ընթացքում ամեն օր սովորել եմ կարդացել, պրպտել, անցել եմ բրիտանական 4 մասնագիտացված կուրս մաշկի խնամքի միջոցների պատրաստման հետ կապված, ինչպես նաև ուսումնասիրել եմ արոմաթերապիա։ Այդ ընթացքում նաև բազմաթիվ փորձեր եմ կատարել և այդ ամենը իհարկե փորձել եմ սեփական դեմքից։ Հետո անցել եմ մայրիկիս, մորաքույրներիս, քույրիկներիս և այդպես զգուշորեն շրջանակը լայնացրել եմ, մինչև համոզվել եմ, որ ամեն ինչ արդյունավետ է, անվտանգ և ավետայից կարող եք օգտվել նաև դուք։ Սա մեր թարմացնող մշուշ թոների արտաքին տեսքն է, նվերային արտաքին, բազմաթիվ լավ արձագանքներ եմ լսել և շատ ուզում եմ, որպեսզի դուք էլ հավանեք այն։ Սա մեր նվերն է, որն իրենից ներկայացնում է բնական բաղադրիչներով շատ արդյունավետ սկրաբ դիմակ, ժամանակն է, որպեսզի ներկայացնեմ հենց բուն պրոդուկտը։ Ահա այսպիսի տեսք ունի պրոդուկտը, ինչպես նշեցի, թարմացնող մշուշ թոներ է, որն առավոտյան և երեկոյան կարող է կիրառել որպես թոներ, իսկ օրվա ընթացքում որպես թարմացնող միջոց։ Լավ թափահարում եք սկզբում և այդպես փչում ձեր մաշկին, հրաշալի բույր ունի։ Ակնթարթորեն խոնավեցնում է, թարմացնում է, տոնավորում է, զովացնում է, բոլոր լավ բաները մեկ սրվակում։ Եթե կարող եք այսպես երևակայելով հասկանաք, թե ինչպես է բուրում, ապա վայլեք։ Այն բաղկացած է մի քանի հրաշք հիդրոլատներից, վարդի, մասուրի, հիլի, դարչինի, այս ամենին ավելացրել եմ նաև գազարով համեմված գլիցերին, դեպանտենոլ և ալոյի հյութ։ Պետք է օգտագործել որպեսզի զգալ, որովհետև խոսքերով դժվար է բացատրել, թե ինչքան լավ է ձեր մաշկը զգալու, երբ դուք կիրառեք ավետա։ Այն նախատեսված է մաշկի բոլոր տեսակների համար և կարող են կիրառել ինչպես կանայք, այնպես էլ տղամարդիկ։ Ասեմ, որ իմ ամուսինը սափրվելուց հետո մեծագույն սիրով կիրառում է ավետա և արդյունքն իրեն սպասել չի տալիս։ Չի պարունակում պարաբեններ և ալկոհոլ, ամբողջությամբ բնական է, պարզապես համոզվեք, որ չունեք բաղադրիչներից որևէ մեկից ալերգիա և սիրով օգտագործեք։ Եթե հաճախում եք մարզասրահ, անպայման ավետան վերցրեք ձեզ հետ, որովհետև մարզումներից հետո հրաշալի թարմության աղբյուր է։ Ավետան ունեցեք նաև ձեր պայուսակում կամ աշխատավայրում և աշխատանքային այդ լարված պահերին պարզապես բացելով ավետայի սրվակը և սովելով ձեր դեմքը ավետայով, զգալով, թե ինչպես է բնությունը հպվում ձեր մաշկին, լարվածության մասին պարզապես կմոռանաք և կարող եք շատ ավելի արդյունավետ աշխատել։ Ուստի իմ բարի խորհուրդը ձեզ, ձեռք բերեք ձեր ավետան և հաջողացեք ձեր մաշկին։